համատրանսպորտ շարքացուժներ կապած Չեչենիայի դասարանի հետ Արմենիայի Կովկասի եւ տեսեք թե ինքնակ ինչ խրողտ եւ ես կասեի տեղին չափից լուսա խրողտ են պարոն ոստիկանության հետ ինչ ինքնա վստահ են որտեղ նրանք համոզված են որ իրենք ունեն հայրենիք պետական Ռուսիա 1 հեռուստաընկերությամբ այն հայտնի սյուժեն որը բլոկ էր արված հայաստանցիների համար բայց YouTube-ի միջոցով մենք ցանոթացանք այդ տիպի բացարձակ արհամարական ցեղապաշտական եւ ագրեսիվ վերաբերմունք ես անձամբ ամենայն դեպս չեչենական պատերազմից հետո երբեք չեմ ունենա։ Դա գալիս է նրանից, որ շատ ճիշտ ասեց իմ գործընկեր Հայկը, որ հայրին ընկալում են որպես թույլ անհայրենիք եւ պաշտպան չունեցող անձանց, որոնց վրա կարելի է խնդիրները, որ կան Ռուսաստանում, շեղել հայի վրա։ Շատ դժվար է դանել այլ ազգիներ, դա ավանելը դա դժվար կլինի, որտեղ աղմուկը բարձրանա։ Հայկական կողմը պետք է անի այն, ինչ անում են ողջ քաղաքակիրթ աշխարհը։ Մինչև առաջին պայծ պետք է լինել, բայց դեռ չէ, մինչև վերջին վարկյանը մենք այդ քաղաքացում մեր հայրենակցի կողքին ենք։ Հետևենք, որ նրա իրավունքները եւ արժանապատվությունները դույզնիս չոտնահարվեն, շատ խիստ կերպով եւ հետևել, որպեսզի դատավարությունը լինի հնարավորինս առավելագույն երկով արդար եւ լինի արդար վճիր։ Եվ անգամ եթե իհարկե աստված չտա վճիրը կապված լինի ազատագրման հետ, պետք է հետամուտ լինել, որպեսզի նա գա Հայաստան եւ այդ պատժեքը լինի Հայաստանում, հետո իհարկե Հայաստանի կառավարությունը կարող է այդ որոշումը դարձնել։ Չի կարելի մարդուն նորից կրկնում են, որը մարտահրավերն չէ, ԱԱԲ-ից չէ, բռնաբարող չէ, մոլագար չէ, մարդու, որը սխալ հանգամանքների զոհն է, թույլ տալ, որպեսի նախ իրեն որպես անհատ տրորեն, երկրորդը իրեն տրորեն որպես հայ եւ դա օգտագործեն որպես առիթ հակահայկական ցեղապաշտական տրամադրությունները հրահարելու Ռուսաստանը։ Մենք մեր քաղաքացիներով ուրեմն հանդիպալատ ենք առել, որ նվիրենք դեսպան, նվիրենք այդ պաշտոնական հարցը հաճ։ Հիմա այդ գործը կանենք, չգիտեմ ինչքան է։ Հայաստան քուսատ Սարգսյան արծա։ Բայց նույնիսկ չի, նրա ծաղիկները մի քիչ ավելի մանր են։ Պաշտոնական է։ Ծաղիկը լավ է։ Մատերիալը լավ է։ Իրանք հայտարարություններ ունեն, իրանք հայտարարությունները, իրանք հայտարարություններ են դրել։ Ինչ եք ասում խալաթը դեք։ Ոչ, ոչ կային մեջ քսեր մարդ։ Որտեղ է այդ տեղը հայտարարությունների։ Դե գնացինք կախ։ Մենք վիրոպե ապրում ենք այդ անվտանգ երախոսով։ Մամուլը, որ հիստերիա է բարձրացնում, այդ կլիշեները, հա, այդ պարազիտիկ բարակապակցությունները, վադիտիլը, վադիտիլարի մինի, Լևանը Լևան, Բուչանը, գիտեմ ինչ, բարաչուն, հա, մարտասպան։ Դրանց պետք է վերջնել։ Միայն ինստոպ չասեմ, որտեղ մամուլը ազատ է, որտեղ Ռուսիա 1 հեռուստաընկերությունը պետական հեռուստաընկերություն է, եւ իմ տվյալներով, մինչեւ նյութը մտնում են նորություններ, առնվազն 5-6 ինստանցիա է դրած։ Իմ ներքին ես ունեմ ինֆորմացիա։ Ուրեմն 5-6 ինստանցիա անցել է, եւ այն է դա դիտինի ամենասիրելի լրագրողներից մեկն է, որը հայտնի է մամուլում որպես Ժիլեզնայ կուկլա Պուտինը, եթե չեմ սխալվում, այդպես են անվանում մամուլը, կարող է գտնել եւ գտնել։ Ուրեմն թող հասկանան, որ հայ մարդը, եթե անգամ հանգամանքների բերնով ցավոք լքել է այն իրը եւ գտնում է Ռուսաստանում, նա անբարբար անասուն չէ, նա մարդ է, որ ունի արժանապատվություն եւ ունի հայրենիք, որը պատրաստ է պաշտպանել նրա արժանապատվությունը։